Վերջին օրերի ընթացքում համացանցի թիվ 1 քննարկման թեման դարձավ երջանկահիշատակ լեգենդար երգիչ Արամ Ասատրյանի մահացած որդու Սեդրակ Ասատրյանի տղայի հարսանյաց արարողությունը։ Արամ Ասատրյան կրտսերն ու սիրելին Աննան հոկտեմբերի 25-ին իրար հավերժ տեր ու հնազանդ լինելու խոստում տվեցին։ Վերջին օրերի ընթացքում Աննան պարբերաբար թարմացումներ էր անում սոցիալական հարթակներում, հրապարակելով հարսանեկան ֆոտոշարքեր ու բացառիկ տեսանյութեր։ Արդեն այսօր Արամ Ասատրյանի սիրելին ինստագրամյան հարթակում հայտնել է, որ մեկնել են Մեղրամսի։ Զույգը որոշել է իր մեղրամիսն անցկացնել Մալդիվներում։ Այս մասին հրապարակմանը կից նշել էր Աննան։ Նա նաև գրառում էր կատարել։ Մենք հասել ենք դրախտ։ Ահա այսպիսի գրառումներ ու սիրո խոստովանություններ։ Վերջին օրերի ընթացքում Ասատրյանների ընտանիքը իրոք որ դարձավ ամենաքննարկված թեման, իսկ Աննան ու Արամը դարձան ինստագրամյան սիրելի զույգերից մեկը։ Հարկ է միայն նշել այն, որ վերջին տարիների ընթացքում նման դեպք հազվադեպ է գրանցվում, այն, որ զույգի մասին խոսեն ու նշեն, որ նրանք համապատասխան ու ներդաշնակ զույգ են։ Իսկ Star News-ն առանձնացրել է նաև հարսանիքից մի քանի կադր, առաջարկում ենք դիտել դրանք։ Երկար սպասված լավորման աստված կամա տեսնում են։ Այսօր բոլորս բարով տեսանք աղբերներ, լավոր բոլորիս, առավելևս Արամը և Երևանը։ Հաղավոր և տակուն օրվա։ Բարեք տեսնենք։ Սկսվում է լավ օրը, առաջ աստված, Արամույս սպասված լավորման աստված կամա տեսնում են։ Այսօր բոլորս բարով տեսանք աղբերներ, լավոր բոլորիս, առավելևս Արամը և Երևանը։ Հաղավոր և տակուն օրվա։ Ցնում է բացառիկ հոլովակը։
ընտանիքի համար, նա աղբիներ ջան, եկեք մի անակ հավրական ընտանիքի բարի գալիս տասենք։ Բարի գալիս հավրական ընտանիքին, առաջացեք ժողովուրդ ջան, միան բոլորը բաժակները վերցրեք, քավորին վերքը տուն Արմենիան ենք։ Արոտ ես։